Մի քանի հետաքրքիր փաստ երկրի բնակչության մասին։ Աշխարհում մարդկության թիվը կազմում է մոտավորապես 8,25 միլիարդ մարդ։ 11%-ը ապրում է Եվրոպայում, 5%-ը ապրում է Հյուսիսային Ամերիկայում, 9%-ը Հարավային Ամերիկայում, 15%-ը Աֆրիկայում, 60%-ը ապրում է Ասիայում, 49%-ը ապրում է գյուղերում, 51%-ը քաղաքներում, 12%-ը խոսում է չինարեն, 5-ական տոկոս խոսում են իսպաներեն և անգլերեն, 3-ական տոկոս խոսում են արաբերեն, հինդուերեն, բենգալերեն և պորտուգալերեն, 2-ական տոկոս ռուսերեն և ճապոներեն, 62%-ը իրենց մայրենի լեզվով, 77%-ը ունի բնակարան, 23%-ը տեղ չունի ապրելու, 21%-ը չափից շատ է ուտում, 63%-ը կարող է ուտել այնքան, որքան ցանկանում է, 15%-ը թերսնվում է, 87%-ը ունի մաքուր խմելու ջուր, 13%-ը կամ չունի մաքուր խմելու ջուր, կամ հասանելիություն ունի միայն աղտոտված ջրի աղբյուրներին, 75%-ը ունի բջջային հեռախոս, 25%-ը չունի, 7%-ը ստացել է բարձրագույն կրթություն, 93%-ը քոլեջ կամ բուհ չի սովորել, 83%-ը կարող է կարդալ, 17%-ը անգրագետ է, 33%-ը քրիստոնյաներ, 22%-ը մահմեդականներ, 14%-ը հինդուսներ, 7%-ը բուդդիստներ, 12%-ը այլ կրոններ, ևս 12% չունի կրոնական համոզմունքներ, 26%-ը մահանում է մինչև 14 տարեկանը, 66%-ը մահացել է 15-ից 64 տարեկան հասակում, 8%-ը 65 տարեկանից բարձր։ Եթե դուք ունեք բնակարան, լիարժեք սնունդ եք ուտում և մաքուր ջուր եք խմում, ունեք բջջային հեռախոս, կարող եք ճամփորդել, ունեք ինտերնետ և ավարտել եք դպրոցը կամ բուհը, ապա դուք պատկանում եք աշխարհի այն փոքրաթիվ մարդկանց շրջանին, որոնց թիվը հազիվ է անցնում 7%-ը։ Աշխարհի մարդկանց միայն 8%-ը կարող է ապրել մինչև 65 տարեկան։ Եթե դուք 65 տարեկանից բարձր եք, եղեք գոհ և երախտապարտ, գնահատեք կյանքը։ Դուք չեք լքել այս աշխարհը մինչև 65 տարեկանը, ինչպես մարդկանց մնացած 92%-ը։